razmik.net-ը։ Պատասխանատվություն չի կրում ծրագրի բովանդակության, հայտարարություններին և գովազդների համար։ Բարի առավոտ, հարգելի արենակիցներ, սկսում ենք հերթական հաղորդումը առավոտ 10-ից մինչև 11-ը 26-րդ ալիքի AMGA Երուստաշ ժամի վրա։ Երեկ ձեզ տրամադրեցի մի փաստաթուղթ, որը ինձ էին տրամադրել ինտերնետով, իմեյլով, որը սայթ է կամ մագազին ժուրնալ, որը Armed Forces Journal, որի մեջ տրված են բավականին, ոչ թե ինչ-որ ձևով, այլ համարձակ ձևով, կարծես թե այսպես պետք է լինի տրամաբանություն կար այնտեղ, որպեսզի խաղաղություն լինի և վերջնականապես միջին արևելքում վերանա այն կռիվներն ու հակամարտությունները, որը դարերով այնտեղ գոյություն ունի կապված կրոնական տարբերությունների, մարդկանց միջև, պետության սահմանների, հողերի և այլ խնդիրների շուրջը, կան ազգություններ, որոնք պետություն չունեն, դրա համար էլ նրանք ոտքի են ելել ազատագրական պայքարի, կատարում են տերորիստական ակտեր, քանի որ այդ հարցը երբեք չի դրվում, և այսպես այս ժուրնալը Armed Forces ժուրնալը դրել էր այդ քարտը միջին արևելքը բաժանելու վերա, ոչ թե վերա բաժանելու, այլ քարտեզը վերագծելու հարց, և այնպիսի մանրակրկիտությամբ ու տրամաբանությամբ, որ երեկ երբ որ մի քանի տեղ նայում էին այդ քարտեզները արդեն մոտիկից, ավելի մոտիկից, և կարծիքներ էին փոխանակում, պարզվեց, որ մարդիկ տարակ ուսանքով համաձայն էին այդ քարտեզի ստեղծման հետ, այդ վերաբաժանման հետ։ Նման հարց մագազինը նաև դնում է, այդ ժուրնալը դնում է Աֆրիկայի վրա, որովհետև այնտեղ էլ հակասություններ կան բավականին, մինչև այսօր էլ գենոցիդ է շարունակում։ Ուրեմն աշխարհի խաղաղացման կամ Peace Conference-ի հարց է դրվում հիմա, այսինքն մարդիկ կան, մեր միգուցե հանձնախմբեր, որոնց տեղը չգիտենք, բայց մենք նրանց մասին շատ ենք խոսել, մտածում են երևի այդ մասին, և այս երևույթը պետք է կապել դրա հետ։ Տեղ էր գրավում նաև հայկական հարցը այդ քարտեզի վրա, բայց մասնակի լուծումներ կային։ Ղարաբաղը և նրա շրջակայքը, տարածքները, քարտեզի վրա այդ վեր արդեն բաժանված նոր քարտեզի վրա արդեն չկային բոլորովին։ Նախիջևանը Ղարաբաղի Մեղրի տակով կամ Հայաստանի տակով մեր հողատարածք վերցված էր Իրանից և միացված էր Ադրբեջանին այսօրվա, և Իրանում ապրող ադրբեջանցիները և այսօրվա ադրբեջանցիները մի պետություն էին կազմում, մինչև Կասպիսցովի ներքև, Թավրիզից են ներքև, այդպիսի տարածք էր գծված քարտեզի վրա։ Այս գետի վրա որ թե ինչ պատմություն էր, որ հանկարծ երկու ադրբեջանները միաց, արդեն օդի մեջ էլ այդպիսի խոսակցություն կա, որ Իրանի դեմ բոլոր ծավալված շարժումները հետապնդում է Ադրբեջան, մեծ Ադրբեջան պետության ստեղծումը։ Երբ որ նայում ենք սրա արմատները, թե ինչու հանկարծ Ադրբեջան, ով է Ադրբեջանը, տեսնում ենք, որ Ադրբեջան պետություն ստեղծելը Ռուսաստանի խողերի վրա, որտեղ այդտեղ չկար այդպիսի ազգ, կային թաթարներ արտահայտությունը, այսինքն որոնք թրքախոս ցեղեր էին այդտեղ տապաստանային, և ընդհանրապես ազգային
մեծամասնություններ չէին կազմում այդ շրջանում, որտեղ այդտեղ ապրում էին տասնյակներով ազգեր, բայց չգիտես ինչու հանկարծ նորից Եվրոպայում դրվեց, որ այդտեղ պետք է պետություն լինի, և հեղափոխական Ռուսաստանը, Սիոնա բոլշևիկները արդեն աշխատում էին ամենայն մանրակրկիտ ձևով, որ պետք է Կասպիստովի հարակից շրջանում մի պետություն ստեղծվի և անունն էլ դրվի Ադրբեջան, այսինքն մի ազգի անուն, որը այդտեղ չի բնակվում, բայց բնակվում է հարևան Իրանում։ Իհարկե այս պետության ստեղծումը և անվանումը Իրանի մոտ մեծ դժգոհություններ առաջացրեց, այդպես էլ նկարագրում, որ սրանք հեռահարածող նպատակներ ունեն։ Այսօր տեսնում ենք, որ այդ նպատակները արդեն ծուխ է դուրս գալիս արդեն այդ հարցից, հաստատղթեր են ստեղծում, որ այդպես պետք է լինի։ Այս քարտեզի Երևան գալը, ինչպես ասում են, առանց ծուխ չի լինում, որովհետև ոչ թե քարտեզի վրա աշխատված է, ինչ-որ մարդ է աշխատել, ինչ-որ բան է գրել, մանրակրկիտ է աշխատված, այսինքն սահմանների գծումը, տեղաշարժերը և այլն, ամեն ինչ հաշված է։ Ձեր ուշադրությունը ես երեկ դասեցի, որ գնաք armedforcesjournal.com սայթը, հիմա տեսեք, դա ցույց է տրվում ձեր պաստառների վրա, ուրեմն www, ինչ որ գրված է, armedforcesjournal.com, և այստեղ կտեսնեք արդեն և հոտվածը, և թե ինչ ինչոց է, և երկու քարտեզներ, որոնցից մեկը աջ կողմինը, տեսեք աջ կողմինը, որը դուք տեսնում եք ձեր էկրանների վրա, այսինքն առավոտից ամիջապես վերև, որ գրված դատքամից վերևը, ուրեմն դա ես խնդրում եմ ինձ ցույց չտալ, մենակ քարտեզները ցույց տալ, ուրեմն սա արաբական աշխարհի Օսմանյան կայսրության բաժանված քարտեզն է, որը գծված է Լոնդոնում իհարկե, իսկ սա, ուրեմն նայեք, ցույց եք տալիս սա, երբ որ ասում եմ շրջեք քարտեզը, ցույց եք տալիս հաջորդը, որպեսզի չխառնվի սաղ իրար, խնդրեմ, հա, ուրեմն եսի մնումա մինչև սրա վերաբերան ասեմ, եթե ասեմ հիմա ցույց տվեք այսօրվա քարտեզը, որը պատրաստվում է, դա ցույց կտալ, ուրեմն ինձ պետք չի ցույց տալ, միայն քարտեզը ցույց տվեք, այսա թող մնա այսպես, ուրեմն Չերչիլի Անգլիայում նկարած քարտեզն է գծած, երբ որ Օսմանյան կայսրության հողերի վրա դրվեց պետությունների ստեղծումը, այսպես էլ ներկայացրին, ամբողջ արաբական աշխարհը մասնատվեց տարբեր պետությունների, և եթե նայեք այս պետությունները ինչ-որ գիգանտ տեսքեր ունեն, օրինակ Թուրքիան, Իրանը, արաբական այդ պետությունը մեջտեղի, որը որ կա, այսան ինչ-որ անհասկանալի են, Իրաքը, կարծես թե ինչ-որ շտապ-շտապ է արած, և մի քանի ազգեր միացված են մի տեղ, նույնիսկ ասենք Թուրքիայի հարցը, որը մեզ հետ կատարվեց այդ թվերին պիս կոնֆերանսի ժամանակ, ձեզ հայտնի է, թե ինչ եղավ մեզ հետ Թուրքիայի այս տարածքը, որը դուք հիմա դուք տեսնում եք, հիմա խնդրում եմ ցույց տվեք արդեն ինչպես է պատկերացում միջին արևելքում նոր վերաբաժանված քարտեզը, նոր պետություններով, ահա այս տեսքն են առաջարկվում, և նոր ազգային պետություններ են մեջտեղ եկել, ըստ լեզվի, ըստ կրոնայի տարբերության, առանձնացված է բոլոր մուսուլմանների սուր քաղաքները որպես մի պետության մեջ, Իրաք պետության վրա այսօրվա ստեղծված է երկու Իրաք, այսինքն այն ինչ որ հիմա կռվում են իրարեցյունին,
Եվ Բաղդադը Բաղդադին տրված է առանձին ստատուս, այսինքն նա ոչ մեկին չի պատկանում, ինչպես Լյուքսեմբուրգը, ինչպես բաները առած, որ Պարսկաստանից տեսեք ինչքան վերցված տված է Շիա Իրաքին ներքևի մասով, Հորդանանը մեծացված է, Իսրայելը փոքրացված է, որը մեզ համար ոչ թե զարմանալի, այլ տարակուսանք է առաջացնում, բայց հետագա դեպքերը ցույց են տալիս, որ ինչ որ մի բան այն չէ. Լիբանանի այսօրվա ջարդ ու կոտոր անելը վճարված է Սիրիայի հաշվին, հուսիսային մասով ավելացնելով Լիբանանի տարածքը. Ըստ որում քարտեզը գծված է ավելի շուտ, քան թե այսօր Իսրայելը ծեծում, ջարդում, շրում է Լիբանանին. Այս քարտեզի մեջ հունիս ամսվա վերատարակվել է. Իսրայելի հարցը դրված է, որ Իսրայելը պետք է 67 թվի հողերի վրա տեղավորվի և վերջ, եթե չի ուզի իր գործն է, բայց Լիբանանը պետք է ավելացվի, ու հանկարծ այս ավելացվել պատրվակը ինչի հաշվին պետք է ավելացվի, ուրեմն դուրս է գալիս, որ այդտեղ ինչ-որ Լիբանանը վնասներ պետք է կրի, հետո պետք է հատուցումներ տրվի, որը կատարվում է այսօր, այսպիսի տրամաբանություն կա. Սիրիան փոքրացվում է և ծովից կտրվում, ինչպես տեսնում եք, իսկ նրանից դեպի հուսիս հարակից ռազմիկ, այս ինքն իրան է թրթռում, մի հատ ինձ ասա, թե դու թոմնա ես քարտեզի վրա, որտեղ նայում են մարդիկ և որ փոխում եք քարտեզը, չեն կենտրոնանում ինչի մասին է խոսքը. Թոմնա ես քարտեզը, երբ որ կասեմ կավարտեց, ուրեմն Սիրիայից դեպի հյուսիս հարակիտ Սյունի Իրաքին և Շիա Իրաքին հարավային կողմից այդ երկրի Քիրկուկը, որի վրա Իրաքիններ, Քիրկուկի շրջանը նավտաբեր, նույնիսկ դրա Պարսկաստանից մի հատված մինչև Թավրիզ քաղաքը և մինչև Սև Ծով Բաթումի տակ ստեղծված է Քրդիստանի Հանրապետություն, այսինքն ազատ Քրդիստան ու Թուրքիայի այն մասը, որը դուք տեսնում եք, այսինքն ամբողջ հայկական հողերի վրա այսպիսի տրամադրվածություն կա, ստեղծել կամ գծել են քարտեզը ազատ Քյուրդիստանի. Հիմա այս նրա կողքը, մեր գիտեք, պատմական հողերի վրա է դա ստեղծված, իսկ կողքը արդեն Հայաստանն է, որը 29,840 կիլոմետրի վրա այժմ ծվարած է, ունի նաև Ղարաբաղի հարցը և ազատագրված շրջանների հարցը, և ամբողջ մեր քաղաքականությունը գնում է այսօրվա առաջնահերթ քաղաքականությունը գնում է Ղարաբաղի անկախությունը, ինքնուրույնությունը, անկախությունը Ադրբեջանից առաջինը, ոչ մի կապվածություն չլինի նրա հետ, և որպես ինքնուրույն պետական ստատուս գոյությունը, որը այս քարտեզում չի նշված, չկա այդ բանը, որը մտահոգության առիթ է տալիս. Ուրեմն մի բան, որը դուք քարտեզի վրա պետք է ուշադրություն դարձնեք, Հայաստանին մոտավորապես 12-15,000 քառակուսի կիլոմետր հող է հատկացված Սուրմալուի շրջանը ամբողջությամբ, Իգդիր, Ղարսի շրջանը, Արդահանի շրջանը. Արդվինը արդեն տված է բանին, դեպի ծով, որպեսի քրդերը դեպի ծով ելք ունենա, դա նույնիսկ մտածված է այդ մասին, այսինքն որ նավարկելու և այդ պետությունը պետք է այդպես լինի, այսինքն նույնիսկ այն Համշենը հայերի տարածքները, որտեղ կային ծովին հարակից Բաթումից մինչև Տրաբիզոն, այդ շրջանը, այսինքն տրված են քուրդերին, հիմա Արարատն էլ է տված Հայաստանին,
Այսինքն այնպես է արած, որ մենք սկսենք վիճել, թե այս քարտեզը, որը կարող է հանկարծ ներկայացվի այսպիսի իրավիճակում, մենք գոհ լինենք, թե դժգոհ լինենք. Այսինքն թվաբանություն են արել մարդիկ. Արևմտյան Հայաստանի հարցը ցեղասպանությունից հետո ամբողջ պատմական տարածքները կարծես թե համարվել է սառույցի վրա գրված գործ այդպես, եւ իսկ Ղարաբաղի հարցը կարծես թե փոխզիջման պատրվակի տակ, այսինքն Ղարաբաղը զիջում եք 10,000, 5,000 5-ից 10,000 քառակուսի կիլոմետր գրավյալ ազատագրված տարածքներով, որտեղ հիմա ոչ ոք չի ապրում ադրբեջանցիներից, կարծես կրկնակի տարածք է առաջարկվում նորից մեր հողերի հաշվին, այսինքն Արևմտյան Հայաստանի հարցը, որը մեզ համար թվում է ինչ-որ ապագայի հարց, իրանք լրիվ մոտեցրել են եւ ասել են, կշրկի վրա է դրված, այս քարտեզով եմ ասում, ոչ թե դիվանագիտական հարց է սա, որ Ղարաբաղը այսպես, ուրեմն նա այնպես, Արարատ սարը, որը մեր սիմվոլն է, ասենք բոլորս կասենք Արարատը, որ տան հերիք է, այդպես կմտածենք, չէ՞, նու Իգդիրը, Սուրմալուի շրջանը 2000 քառակուսի կիլոմետր, մինակ դա է, Ղարսի շրջանը, Արդահանի վերևը, այսինքն ընդհուպ մոտենում ենք ծովին, բայց ծովին չենք հասնում, կարծես թե հայ ժողովրդի տրամադրությունը կբաժանի երկու մասի, համաձայնվել թե չհամաձայնվել, եթե այսպիսի հարց լինի. Ուրեմն հոդվածը կարծեք և քարտեզները, որը որ տեսնում եք դուք AFG-ում, այս սայթում, նաև հասարակական կարծիք է հավաքում, որը ամբողջ աշխարհի քաղաքականության շարժիչն է. Ուրեմն այնտեղ նշվում է, որ եթե դուք արդեն կոգտվեք այդ սայտից, կկարդաք հոդվածը, կծանոթանաք քարտեզներին, այնտեղ նշվում է, որ ձեր կարծիքով այս ձևը, այս ներկայացվածը բավարարում է ձեր մտայնությանը, կամ ինչ առաջարկներ ունեք, եթե այսպես է դիմում աշխարհի բոլոր ընթերցողներին, որոնք որ այս քարտեզը, նոր գծած միդլիստի քարտեզը, կտեսնեն, կկարդան և նաև հնարավորություն ունեն իրենց կարծիքը հայտնել, որ ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, այս մասը ճիշտ է, ճիշտ է, և այս մասը ինչ-որ բան։ Օրինակ, երբ որ մեզ հայերիս ներկայացում է այս քարտեզը, և մենք մի պա նայում ենք քարտեզի ստեղծողների մտքին, շարժվում նրանց, երեկ էլ այդ դեպք եղավ, իհարկե մի տեսակ մտածում, բայց լավ է սարքած, որովհետև ինչին որ հետապնդում է, իրականացվել է այս քարտեզի վրա, և բայց հայկական հարցը, այդպիսի խոսակցություն է գնում, լավ չի լուծված։ Հիմա ինչպես պետք է ներկայացնել հայկական հարցը, հույսեր է առաջանում, այսինքն քննարկման ժամանակ, որ սա երևի դրված է, որպեսզի թուրքերին և հայերին ընդհանրապես անջատեն և տարածքով և ժողովրդով, որ իրար երես չտեսնեն։ Հա, բայց մեր տարածքները քրդերին տրված է, հիմա ինչպես կարող ենք դրա հետ հաշտվել, այսպես է խոսում, և հետո ինչ է նշանակում այդ երեք նահանգները տալ Հայաստանին, իսկ Ղարաբաղը չկա քարտեզի վրա, հարակից շրջանները, և նույնիսկ առաջարկություն եղավ այսպես, որ սահմանները, որ գծված է, չնայած արևելյան մասը մասիսով
արևմտյան մասը Հայաստանի համար գծված է մասիսով, հայկական պար լեռներով գնում, հասնում է մինչև Բաթումի տակ, լեռնաշղթայի գագաթներով է գնում այդ սահմանը, որից արևելք հատկացված է Հայաստանին. Հարմար է, ճիշտ է սահմանի համար, բայց Հայաստանի և Ադրբեջանի սահմանները հարմար չեն, այսինքն պետք է այդ պետության Հայաստանի և Ադրբեջանի, արդեն նոր Ադրբեջանի, որին միացրել են այս քարտեզում պարսկական Ադրբեջանը, և Ադրբեջանը արդեն տարածվել է այնքան խորը Պարսկաստանի մեջ, մեր հարևան Ադրբեջանի մասն է խոսքը, որի հետ հակամարտության մեջ ենք Ղարաբաղի հարցով, որ Պարսկաստանը մեզանից արդեն կտրվել է որպես հարևան պետություն. Տեսեք ինչքան հարցեր են առաջանում. Ես ասացի, կրակ առանց ծուխ չի լինում, և այս ինֆորմացիան կամ այս քարտեզը, որը նկարված է, մեզ պարզապես մտածելու տեղի է տալիս, որ մանավանդ որ դեպքերի ընթացքը և այս քարտեզը գծելուց հետո և առաջ խիստ համապատասխանում են այս քարտեզի ոգուն, այսինքն դեպքերը գնում են այնպես, որպեսզի ցանկացած պետություն, որը գծագրվի այսպես կներկայացված ժողովրդներին, իրենք ասեն պրծանք այն փորձանքից, որի մեջ հիմա հենց միջին արևելքը տապակվում է այսօր, ու կարծես այդ դեպքերի ընթացքը այնպես է դասավորված, որ սա բերվի, ներկայացվի այս քարտեզը այս տառապյալ ժողովրդին, պետությունների ժողովուրդներին, որ էլ ճար չունենան, որտեղ մի հատ էլ երկնային ուրախություն ապրեն, որ պրծան վերջապես այս ամենից. Ասենք Սյունիները և Շիաները էլ չեն իրար հանդիպելու, որ չնայած երկուսն են մուսուլման են, որ 50-100-ով սպանեն իրար, պայթացնեն իրար, չգիտես ինչի. Այսինքն հարցը այնպես է դրած, որ և նրանք պիտի ուրախանան, և նրանք, որովհետև երկուսին էլ տրված է արդեն ազգային, ասենք կրոնական թեկումով, չնայած արաբներ են, առանձնացված է, այսպեսի մտայնություններ է գալիս։ Հիմա մենք ձեզ հետ այսպես կանենք, մարդիկ կային, որոնք արդեն այս սայթին 3 ծանոթացել են, կարդացել են, նույնիսկ հնարավոր է, որ իրենց կարծիքը արդեն գրանցել են այնտեղ, հիմա ես կուզենայի, որ նրանք, որոնք որ ավելի այդպես ձեռնամուխ են եղել այդ աշխատանքին, արդեն ծանոթ են, հիմա այսօր շարունակվում էր այս հարցը, կիսվեն այս երևույթի վերաբերյալ, և հիմնականում ուշադրությունը դարձրեք մեր պետությունները, որոնք որ դուք տեսնում եք, մեզ համար դա այնքան էլ կարծես հետաքրքիր չի, խնդիրը այսօր Հայաստանի վերաբերյալ է, որին քարտեզի մեջ հատկացված, գծված ձևը, բովանդակությունը մտածելու առիթ է տալիս, և դրա շուրջը ձեր հասարակական կարծիքը ձևավորեք, չեմ ասի բանավիճեք կամ իրար հետ բանանեք, պարզապես ասենք առաջարկություն կար 3, որ նման հարցի առաջացման դեպքում, երբ որ հողերը բաժանում են արդեն միջին արևելքում, հենց այնպես, այսինքն Ադրբեջանը, որ մեր կողքի հարևան Ադրբեջանը, որը բնակչություն չունի Ղարաբաղում և ազատագրված շրջաններում, ընդհանրապես մարդ չունի, ու հանկարծ ստանում է միլիոնավոր, ասում են նույնիսկ 18-20 միլիոն է այդ տարածքները, որտեղ բնակվում են թուրքախոս ադրբեջանցիներ, այժմ Իրանի տարածքում, և ստանում է տարածքներ ամբողջ հարավային այդ Կովկասում, Կասպիսցովին հարակից, կարծես թե և Նախճևանը
որպես այդպիսին արդեն արժեք չի ներկայացնում եւ Ղարաբաղի հարցն էլ այդքան արժեք չի ներկայացնում որովհետեւ ինքս ավելի մեծ տարածքներ է ստանում եւ բնակչությամբ լեզվով կրոնով ամեն ինչով հետեւաբար պետք է այս պահին ինչ որ ուժայինից անցնել խղճա տրամաբանականին այսինքն փաստագրական ձևով եթե այդպես է գնում Ադրբեջանը մեծ տարածքներ է ստանում Իրանը այքան այս բաժանում է բայց պետք է այնպես անել որ նայ քարտեզիմը այնպես է սարկած եւ տանկնել գրած է այն պետությունները որոնք ուրախ են լինելու Իրանի մասին գրած է որ Իրանը ուրախ է լինելու որովհետեւ նա տարածքներ է ստանում որ այն մտայնությունը որ Լորեստանում որտեղ քրդերն են ապրում Իրանի եւ Ադրբեջանում Իրանի հյուսիսում որտեղ թրքախոս ժողովուրդ է ապրում Իրանի որ մտքում որ այդտեղից մի բան միշտ լինելու է օրինակ Լորեստանում կոմունիստություն տարածվեց քուրդերի մեջ եւ ավազակություն Իրանի պատմության մեջ շահը միշտ խնդիր ունեցավ այդ շրջանել Ադրբեջան տարածքում այսպես լռություն է բայց ինչ որ մի բան այն չէ այսինքն Իրանի պետությանը միշտ մի բան այդ մասով անհանգստություն է տալիս հիմա կարծես այդ անհանգստությունը գործողություն են արել այս քարտեզը հանել են Իրանին ասել են էլ վտանգ չկա քեզ չնայած հայերն եւ պարսիկները սահմանները հեռացել են իրար հետ եւ Իրանին տվել են այսինքն քարտեզի մեջ այն ահվանական տարածքները որտեղ պարսկախոս ժողովուրդ է ապրում եւ ավելի շատ մի քանի անգամ քան թե Իրանին տվյալ քարտեզով զիջել են մեր հարևան Ադրբեջանին ադրբեջանական թուրքախոս ժողովուրդով հանդեպ այսպիսի խնդիրներ ու կարծեք թե Իրանին էլ են դրել մի կացության առաջ ոչ որ մենք հիմա եթե այս հարցը դրվի բնակչության կամ կառավարության առաջ նրանք էլ չեն կարող ինչ-որ կոմ որոշում կայացնել պետք է մտածեն եւ մտածում այսպես պետք է լինի ինչ-որ ես ձեզ ասացի եւ չնայած Իրանի արաբական մասերը որը հարակից է Իրաքին այդ նավտաբեր որտեղ նավթ են անում դրանք միացրել են Իրան երկրորդ Իրաքյան պետությանը շիայի կրոնական շեղում բայց կարծես թե դրա հետ էլ որտեղ պանից պարզվում որ այդտեղ էլ այդքան կրոնականներ կան եւ ուրախությամբ կմտնեն այդ պետության մեջ այսինքն մոլերանդության ինչ որ բան եւ այսպես այն պետությունները որոնք որ մեր կարծիքով պետք է մատը դնեն գլխներին ու մտածեն մեր նույն դրության մեջ ենք մենք էլ ենք նույն դրության մեջ ես կուզենայի որ նրանք որոնք որ արդեն այս սայթի մեջ լրիվ թաղվեցին եւ սկսեցին մտածել շատ քաղաքավարի այդ մտածումները հեռախոսով մեզ հետ կիսեք բայց գնանք հանգստի հետո միանգամից այս թեման կարծացենք խնդրեմ գնանք հանգստի տեսակ տեսակ ծիրան գերած ելագուտեր համով հոդով մերքահամ ու նրբահամ կնեցեք ու համը դեցեք Սամարաբաղ բաղակ տեկնեք Հայաստանին դուք կոգնեք բաղակ ներութախուլին Սամարա I'm Joe Biatashi, General Manager at Putia Nissan. I invite you to come and visit our new dealership with the new management, new sales staff, and all new low, low prices. Yes! Man, I'm craving some Korean barbecue. Burritos are...
Shish kebabs. Relax, I got just the place. California Dreaming, restaurant specializing in Armenian, American and Mexican food. Open 7 days a week from 6 a.m. to 8 p.m. We also provide full service catering. Ուրեմն սկսենք այդ քննարկումները, թե ինչ առաջարկություններ նրանք որոնք որ ծանոթացնեն, խնդրեմ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզի շատ հնարավոր է այս բոլորը, կարծեմ իդեալական լուծում է, էլի։ Այո։ Մեր տեղը մտածել են, բոլորը դեռ մտածել են, բայց ես ուզում եմ ուրիշ հետաք տալ։ Սա այսպես, եթե այսպեսին է, գնանք մի ինքրեմենտ այսպես ասած 50 տարի հետ, 100 տարի, 150, 200 և այդ գնանք դեռ փորձ կգտնենք, թե այս ինչ ա եղել այս տերիտորիայում ամբողջ հետ, ու կարծեք թե այսպես գնում ենք ու նորից հետենք կարիս իրավական, տարունակ պամըն այդի, այս տերիտորիայում նույն մարդ են էլ տեղահանվել և այդ, հիմա եթե մեր հարցը լինի, մենք կարող շատ բաներ պահանջենք, բայց հարցը հետևյալն է, էլի ես կարծում եմ մենք քուրդերը օրինակ ամենաբանն են, էլի այստեղ իսկապես դժվարներն են, նախ չէ կարող մի բան լինի, ամոթ էլի այստեղ 30 միլիոն մարդիկ, այստեղ անհոգման, ես այդ նայեցի, այնտեղ գիտեք հայրենիքներ կան այդ հեղինակին, լավ հայրում են, հա, այսինքն թուրքերը պետք է հայոյ են, արաբները ասենք մի տեղ պիտի անշուշտ պետք է լինի։ Հեղինակին ասում, որ եթե դու տուն ունես Ամերիկայում, միան տունը տուր ասում տեղացի հնդիկին, ինչի՞ չես ասում, մի ոչ որ լավ հայոյանք է գնում, բայց ես այդ առաջարկությունը միան հետազոտվի, եթե հնարավոր է, հետ գնանք էլ մի քանի 100 տարի, ու տեսնենք ես հետ սարսես, ես 300 սահմաններում ալինելու 300 տարվա, ընդեղ ուրեմ ես կարծում եմ մի քիչ հատկացներ կանելի, ու դե վերջ 300 տարվան ես եթե լինի։ Շատ լավ, ես փորձեմ պատասխանել այդ շանտակը, ուրեմն հարցը այսպիսին էր, որ հիմա որ ես քարտեզի վերաբաժանումը կատարում, 50, 100, 300 տարի առաջ ինչ ա եղել, ոնց ա եղել ախր, բայց երբ որ գնում ենք այդ հետ դեպի շրջանը, նորից հանդիպում ենք անգլիական քաղաքականությանը, ուրիշ բանի չենք հանդիպում, որը արդեն այդ ժամանակ աշխարհով տարածված էր, դուրս մղելով իսպանականին, գաղութները խլված էին Իսպանիայից, անգլիան գերիշխում էր անգլիական թագը, և սկսվեց, այսինքն այն կայսրությունները, որոնք ունեին խոշոր ազգային հատվածներ, այդ կայսրությունները բաժանվեցին ազգային հատվածների, օրինակ վերցնենք Օսմանյան կայսրության հարցը, երբ որ դրվեց, որ դա պետք է ոչնչանա, ինչպես ոչնչանա, այսինքն նրա մեջ մտնող ազգային ինքնուրույնություններ պետք է պետականություններ ունենան, և այսպես էլ արվեց, ասենք 100 տարի առաջ, միանգամից թուրքական զանգվածը անջատվեց արաբական աշխարից, լրիվ արաբական աշխարից, Մարակկոից սկսած, որտեղ Օսմանյան կայսրություններ գնում, Եգիպտոսով գալիս մինչև Եմեն, հիշեք, արաբական թերակղզին, և Սուլթան Համիդն էլ հանդիսանում էր մուսուլմանական աշխարի սուրբը և մարգարեն, այդպես դրված էր, բայց անգլիական քաղաքականությունը ունենալով թագավորին, կայսրին, բոլոր այդ մուսուլմանների սուրբն ու մարգարեն, այդպես տիեզերական առումով, քաղաքականությունը դրեց և քանդեց Օսմանյան կայսրությունը, ձեռքին ունենալով գործիքներ համապատասխան սրության, որոնք այս գործիքներն էլ իրենց հարցերը այդ ժամանակ հղկեցին, այսինքն իրենց համար գործ արեցին, այսինքն հրեա մասոնության մեջ մտած հրեաները, որոնք ծառայում էին այս քաղաքականությանը, ստեղծելով երիտ թուրքեր և այլ տեսակի հեղափոխական շարժումներ, նաև իրենց ազգային հարցերն էին լուծում այս ժամանակ, և նրանք, որոնք որ Օսմանյան կայսրությունը քայքայեցին, գիտեք արդեն, և ինչպես ժողովուրդները եվրոպական Օսմանյան կայսրությունից
ոչ թե, ասենք, մաս-մաս զգաց մունքային հարաբերությունները ճշտելով, այդպես չանջատվեցին։ Օրինակ, ասենք, ամբողջ Հարավսլավյան, Հունաստան, Մակեդոնիան, այս բոլորը, որոնք անջատվեցին Օսմանյան կայսրությունից այդ ժամանակ գործողությամբ, այդտեղ մի միավոր էին կազմում, հետո կնայեն այդ, հետո թե ինչ է ստացվելու։ Արաբական աշխարհը մի միավոր էին կազմում, արագ-արագ բաժանեցին, որպեսզի կարողանան տնտեսական կառավարումներ անցկացնեն, վարչական կառավարումներ, արագ-արագ բաժանեցին պետությունների, Իրաք, Սիրիա եւ այլը, Եգիպտոս, Մարակո, Թունիս, Ալժիր եւ այդպես գնաց այդ արաբական աշխարհը, մաս-մաս բաժանեցին առանց հաշվի առնելու, թե այնտեղ ինչ նրբություններ կան, հետո ինչ կլինի։ Տեսեք, 100 տարի առաջվա այս գործողությունները, որ կատարեց Մեծ Բրիտանիան, այսօր Հարավսլավիայում արդեն սկսեցին քանդակ անել, մանրանկարչություն։ Սերբերին պետք է առանձնացնել, խորվատներին պետք է առանձնացնել, Մակեդոնիա պետք է առանձնացնել, տեսակ ինչ արեցին արդեն, բայց մինչև այդ կոնսերվացրել էին Հարավսլավիայի ֆեդերատիվ հանրապետություն, ֆեդերացիայի մեջ, բայց հիմա արդեն սկսեցին քանդակը ավելի կատարյալ դարձնել, որ պիտի առանձնանան, մուսուլմանները քրիստոնյաներից ահանեցին, պետություններ հողեր կազմել, ով արեց էսի, գոնե դուք հո ականատես եք, թե դա ինչպես եղավ, հո վկաներ եք, հիմա նույն ձևով տեղափոխվածա միջին արևել, նորից քանդակագործությունը արվում, որ այն կոպիտ բաժանումը, որը որ կատարվել էր 100 տարի առաջ, այսինքն մի քանի հարվածներով հսկա մուրճի, հիմա արդեն պետք է կերտենք, ինչ եք կերտում, հիմա ասում եմ, հարցը այսպես, ինչո՞ւ Հարավսլավյան կերտեցին, Թուրքիայի մեջ մտնող քրդերին պետք է տրվի ազատ հանրապետության իրավունք, տեսակ նույն բան, ինչո՞ւ ֆեդերացիայի մեջ, այ հայերը չկան Թուրքիայի մեջ, հիմա եթե այս հարցը, որ իրենք դրել են, որ մենք ասում ենք Թուրքիայում ապրում են 1 միլիոն մուսուլմանացած հայեր, ապրում են այն ժամանակներից մնացած, հիմա այս հարցը եթե մեջտեղ բերվի, ոնց պիտի բերվի, մենք ոնց կընդունենք, ասենք եթե քրդական այս պետության ֆրի տրվի, ֆրի մուսուլման հայեր, ինչ կլինի մեզ հետ, պատկերացնում ենք, մտածի տենանք ինչ պետք անենք, ավել լավ ասած չխոսենք այդ մասին, բայց ինչ անենք, լավ մտածելա պետք, այսինքն եթե հարցը գնա այնպես, որ թուրքերը քրդերի հետ այս գործը կատարվի, ստիպված են, թե չէ Միլոսևիչը, հիշում եք, որ Հագայում դատվեց որպես ցեղասպան, բայց ինքը ավելի շուտ մահացավ այսպես սրտի տակնապից, բայց դադարանը դրած է, այն պետությունները, որոնք կդիմադրեն այս քանդակագործությանը, Հագայի դադարանը գործ կդնի վերները, ցեղասպան եւ դատի կբռնեն, սեփական ժողովուրդը կտանի, գլխագինն էլ կստանա, այսպիսի գործեր կան, հիմա դե Թուրքիան, որի շուրջը արդեն հայոց ցեղասպանության Սարդոստյանը քաշել են, այս գործողությունների ժամանակ թող թուրքական մի հատ քաղաքական գործիչ վեր կենա, ինչ որ մարմինը շարժի, Հագայի դադարանը ամբողջը կթափեն իրա վրա, կպրծնի կետա, ուզում ասեմ, որ դուք արդեն ժամանակակից եք, տեսնում եք ինչ է կատարվում, եւ այս հարցն էլ է ավելանում, բայց մոտավորապես այսպես 150 տարի առաջ մենք տեսնում ենք, որ այդ քաղաքականությունն է շինում այս ժայռաբեկորից այսօրվա քարտեզները, մանրակրկիտ անգլիական, բրիտանական, որտեղից հայտարարվում են եւ դրամական փոխարժեքների իրար հետ կապված արժեքները, թե ինչ արժի դոլարը ֆունտի նկատմամբ այս առավոտ, ով հաշվեց, ինչ արժի նավթի գինը այս առավոտ, շուկայական ապրանքների հայտարարում են Լոնդոնի բիրժան, աշխարհին կարող է հանկարծ մի պետություն
որը որ ուզում է ցնցել, ասենք Ինդոնեզիային, որը իջո չի հասկանում այս քանդակագործությունից։ Մի հայտարարություն Լոնդոնի բիրժայից եւ Ինդոնեզիայի էկոնոմիկան ցնցված է։ Բարո, տեսեք ինչ ուր հասավ այս ամենը։ Հիմա նորից մտածեք այդ մասին, առաջարկություն է դարձված։ Խնդրեմ դուք եթերում եք, լսում եք, բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ, պարոն Կերեմեջյան, որ ուշադիր նայեք այս գծված քարտեզը։ Միանգամից մի 3 ազգ, 3 պետություն խաբված են, մնացածը պառակտման մեջ են։ Առաջը խաբված են Լիբանանն է, որ Իսրայելը արդեն սկսել է որ միանա Թուրքիային, երկրորդը քրդերն են, որ առաջ 20 թվերին ոնց որ խաբեցին քրդերին, որ պետություն կրթանք նույնն էլ հիմա են տալիս, իսկ մեր հայերին դրել են պառակտման մեջ, որ կեսն արդեն լավ է, կեսն արդեն չէ, որ բնական արդեն բան կլինի, ոնց որ մի հատ ոսկոր են քսում դիմացներ, ասեն այդ ձեզի հերիք է, կտրելով։ Հասկանալի է, հիմա եթե դրված է այդ հարցը, որ ես ձեզ ասեցի մի լավ ուշադիր դարձրեք, կրակը առանց ծուխ չի լում, այս պատահական չեն սրանք, որ այս մեջ են գալիս այս ձևերը, առաջ սա չի եղել, իրանք իրանց որոշել են քարտեզները, հետո 50-100 տարի հետո նոր այս քարտեզները մենք տեսանք, որ նստած այս քարտեզները գծել են վերաբաժանման, որի մասին ես խոսում էի ազդեցության ոլորտների, բայց հիմա արդեն ուրիշ ձևով են այդ անում, տեսեք արդեն այդ հեղինակը դուք կարծում եք որ նստել այդ քարտեզները գծել է ու ինչ որ բաներ է խոսում, ոչ, այդ ամեն ինչ իրեն պատրաստի տվել են, եւ ես ասացի, եւ տրված այնպիսի մամուլի միջոցով լուրջ, որ հանկարծ ժողովրդի մեջ սենց կա, մենք ինքներս ենք ասում, որ այս միդիան սա ստախոսի մեկն է, սրանց չհավատակ, չէ, մենք գիտենք Լոս Անջելոս Թայմը ուզենա հայերին անցագործ կանի, սևերին ոճրագործ եւ այլն, այսինքն միդիայով խաղում են մեր գլխի հետ, բայց երբ որ գործ պիտի անեն լուրջ, այդ միդիային չեն վստահում, որովհետեւ գիտեն այդ միդիան մարդկանց խաբելու միջոց է, գլուխների հետ խաղալու, արդեն տանում են ինձ մի տեղ են դնում, որ շատ մարդ էլ չի մանա, բայց իրանք գիտեն, որ դա public եղած է իրանք բոլոր օրենքներով եւ իրանք մեջ նայվում է այդ հարցը, որ հերախոսով չեն զանգելու իրար, այսինքն այս հարցը մենք մտել ենք մի տեղ, մի սենյակ, որտեղ մեզ չեն սպասում, իմը ջայլոց, բայց եթե ուշադիր նայենք, ոչ ասենք թե Ադրբեջանին են նեղացել, ոչ էլ Վրաստանին, բայց հաշված ասեն Վրաստանը համայրա կտրտված է, Վրաստանի հարավային մասերը հայերով է, որ բանի տեղ չեն դնում, Տրաբզոնի փողերը մուսուլման հայերով է, բանի տեղ չեն դնում, Ադրբեջանը լավ մեծացած է, իրանց դեպի քրդերին այնքան որ խաբում են, քրդերին շտացուց հիմա արդեն Թուրքիան լուրերով ամերիկյան լցնեք, որ այսինքն եթե քրդերը, որ խասմեք խաբում են, եթե քրդերը չխաբնվեն, ինչ են ձեռք բերում, եթե խաբնվում են, ինչ են ձեռք բերում կամ կորցնում, այդ ասեք մի հատ, այսինքն եթե խաբնվում են, Թուրքիան է միանում Ադրբեջանին, լավ, քրդերի հարցը գիտեք ինչ է, հիմա ընդհանրապես ոչ ոք չի խոսում, ճնշված է մինչև զերո, Օչալանին նստացրել են ցմա, որին բռնեցին իսրայելական անվտանգության ուժերը, հիշում եք, չէ՞ դուք դրան, ոնց բռնեցին, եւ այդ քրդերի մասին խոսք չկա, Եվրոպայի միջոր պարլամենտ ունեն բան, բայց լրատվության մեջ, քաղաքականության մեջ քրդական հարցը դրված է, չի դրված, բայց տեսեք Իրաքի հետ կապված մեկ էլ Քիրկուկի շրջանի քրդերը մեկ էլ սկսեցին ինքնավարություն խաղալ այնտեղ, ում միջոցով, Միացյալ Նահանգների, իսկ Միացյալ Նահանգները քրդերին շատ են սիրում կամ ճանաչում են, Անգլիան ձեն չի անում, արդեն Անգլիան Միացյալ Նահանգների թուր ու թվանքով այս գործողությունը անում է, մնացած էլ ոչ մի բան տեղյակ չեն, քրդերը խաբված են թե չէ, այսինքն քրդերը արդեն այնքան էին խաբված մինչև երեք, որը ոչինչ չունեին խաբնվելու, հիմա արդեն հույս առաջացել եւ աշխատում են, Քիրկուկի շրջանը ինքնավարություն է ստանում Իրաքից անջատվելով, ահա արդեն դուք ասում եք խաբված են, բայց տեսեք առաջի բանը ստացվեց, հիմա հետո ի՞նչ է լինելու, հետո Սիրիայի քրդերից են կյումբ եկեք, հետո Իրանի եկավ, Թուրքիան է մնում, Թուրքիայի հարցի վրա հենց մենք պիտի խառնվենք, չէ՞,
մեզ ինչ որ մի այն ասա մեզ կարող է խապեն այսի ասա մի ասա պարակտեն մեզ այտես մի ասա ասա կարող է մենք չկարողանանք այդ հարցը որ դրած է դնեն մեր արչեվ ասեն ո՞նց եք ուզում սենց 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 ո՞նց անենք հարցն են նույնիսկ ու մենք չկարողանանք ասեն չկարողանանք որովհետև տեսեք ես ուղղակի սարսափում եմ այն մտքից որ սենց բանա եղել ու իրանք մեզ թեստ են արել նույնիսկ դրանից էլ եմ մտածում սարսափում որ մենք չենք կարողացել ասենք մի հատ խելքը գլխին իշխանություն ստեղծենք խելքը գլխին պրեզիդենտ ընտրենք ինչ որ ձևով ընտրել հետը կռիվ դուրս ներս քանդի գնա կորի սկսվել է հիմա որ մեջը բան չկա էլի դու պիտի ասում ես քու մեջից մեկին ընտրի ստացվել են թայֆաներ թաղային ինչ որ մախինացիաներ փողեր ոսպեր բան ու հանկարծ այն հարցը որ դրված է ազատ մեջից մեկիդ ընտրի տարաթորի վրա թո քեզ կառավարի չեք կարացե հիմա այս հարցը դենի դրված ընլի հլը պատկերացրա ինչ կկատարվի այս հարցը որ դրված ընլի կսկսվի մի հատ անենց քաոս որը պրեզիդենտ ընտրելուց ավելի բարդ է մեզ համար այս հարցը մի դիտես բտի խելոք մարդիկ ինչ որ բառաջակներ անեն գոնե մնացածները լսեն ու լսեն հիմա ասեն ասենք մեկը կասի թե բայց ներողություն Թուրքիայի բաները երի թուրքերը նաև ջարդեցին ասորիներին բախի ասորիների պետությունը չկա կողքի ծենուսը կասի սուս ձեն մի հանի սու մի ասա ինչի է դե որը տենց ես ասում մենք կարող ենք քրդերից բան անենք մերը վերցնենք բա որ բերեն իրանց էլի մեր հայրենիքի վրա ասորիների պետություն ստեղծեն բա դրանից ոնց սպասնենք ու կսկսվի մի հատ ուրիշ ճյուղ բա ինչ անեն ասորիները խապված են թե ջարդված են չգիտենք քրիստոնյա մեր եղբայրներն են կրոնով եւ լավ էլ ջարդվել են մեզնից առավել են մի գուցե որովհետեւ անուններն էլ չկա 15 թվի ջարդերի ժամանակ սկի ոչ մի տեղ էլ չեն հիշում որ ասորիներին ջարդեն հիմա նայեք տեսեք մեր դարձավ ինչ խնդիրներ առաջան ձայն մի անի լավ է այն ուսը կա ինչն է լավ մեզ պետք է մասիսը քարքարոտ նա արժեք ուներ քանի մերը չէր մեր հոգու մեջ պոեզիա է գրում բան ծտում էինք մեր վան եւ այլն գնանք հողերը մեր պատմական եւ հիմա մասիսը տվել են լռվել ենք արդեն ոչ մի բան չենք մտածելու ջահելները պիտի հելեն վրան ին դաու քշել լավ է ով հավես ունի իսկ արագացի վրա էլ չեն դու այսինքն պայքարի ձևերը բաները սառում են միտեղ ամլանում են չգիտեմ ճիշտ ասած ինչ որ խելոք մարդիկ է պետք որը ոչ թե այս օրվա վրա եթե հանկարծ հարցեր առաջանան այլ պետքա հարյուրամյակների վրա է դի մտածվի այսինքն երկու մի քանի կրիտերիաներ պետքա դրվի պատմական այսինքն պետությունների միջև բնական սահմանների արկայություն ստեղծել այս քարտեզում այսինքն արաքս գետը մեր համար պատմականորեն սահման է եղել արաքս գետը հարավից էսի մեր համար եղել է լեռնային հատվածները մեր համար սահման է եղել արևելքից մենք չենք իջել դեպի հարթավայրերը ճահիճները մաքուր արևելքից արևմուտքից սահմանները մի քանի անգամ այսպես մի Կիլիկիայից սկսած բացվել փակվել եւ մենք այդ հարցերը չգիտենք բայց որ արաքս գետը ասեք հարցը որ դրվի որ արաքս գետը պետք է լինի Ադրբեջանի եւ մեր միջև եղած օրեկով պետք է գետերով լինել մերը քուր արաքս գետերով պետք է Հայաստանն ու Ադրբեջանը անջատվեն բայց դա էլ հիմա որ մտածում եք ասում եք դա էլ կարծես նորից կռիվ է ուզում այտես մեկը որ ասի հա դե լավ հիմա լավ է լի դա բայց ճիշտը որ մտածես Ադրբեջանի հետ սահմանը պետք է լինի քուր արաքսով վերջ դա այդպես եղել է քանի դեռ Ադրբեջան չկար բայց դա հիմա տեսեք այդ շրջանները իրանք մտել են հիմա հարցը այսպես է մեր վրա ծանր պարտականություն է դրած շատ ահավոր այս հարցերի վրա եւ համեցեք դուք եթե լսում եմ ձեզ բարի բարև ձեզ
Չհաս կծա, մեկ մնը ներողություն։ Եղա կարդեսը։ Այո։ Հոպողության գետ արգվի, թե որ չմնանույնը ինչպես կորեց։ Չէ, հիմա կարդեսը, որ կա, այս կարդեսը փոփոխվում է, առաջանում է նոր պետություններ, խոսքը մեր ձավոր արևելքի մասին է, որոնք լեզվով ազգային պատկանելությամբ առանձնանում են, և նույնիսկ պետություններ են առաջանում ըստ կրոնական առանձնացումների, ասենք մուսուլմանական աշխարհում, քրիստոնեական այդ բանը չունի, ասենք ես տրամաբանություն, այդ քարտեզը, որը որ ձեզ ցույց տվեցի ես։ Այո։ Այո, այո, լսում եմ։ Այսօր մենք գիրավունք ունենք առաջարկներ։ Այո։ Այո։ Այդ սայթի վրա լավ մտեք, նայեք։ Այսինքն ես որոշ ձեզ տրամադրություն առաջացրի, որ հիշեք, որ մեր սահմանները Ադրբեջանի հետ գետային սահմաններ են։ Ես սա ոչ թե ասում եմ, թե մենք անենց կանենք, որ մի քիչ հողքը պոկենք կամ բան, գետի այս ափը մերն է, գետի այն ափը նրանցն է, սա բնական սահմաններ են, որ սատանայություն չի անցնում մարդու մտով, գետերով պայմանավորված սահմանները, որտեղ իրար չեք հանդիպելու երբեք, և սա գետերով պայմանավորված սահմանները հազարամյակներ կգնան, բայց հողի վրա գծված սահմանը միշտ խախտվում է, ծանր է պահելը։ Օրինակ, մենք իրավունք ունենք առաջարկելու, որ Տերզովի վրա են մեզի… Իհարկե ունեք, դուք այնտեղ, երբ որ կարդում եք, բան, դու ասենք այսպիսի միտք առաջանում, որ քարտ, այս ինչ վերակազմված քարտեզը բավականին տրամաբանական է, այսինքն խելոք մտածված է, բայց օրինակ, եթե այսպես լիներ, հաշվի առնվեց սա, որովհետև քարտեզի միտքը, որ կազմված է քարտեզը, դրված է այսպես, այս քարտեզը վերաբաժանվում մեր ձավար արևելքում գբերի խաղաղություն վերջնականապես, բոլոր ժողովուրդների մեջից կհանի ատելությունը մեկը մյուսի նկատմամբ, բոլորը կհանգստանան և կընդունեն, որպեսզի անցնեն խաղաղ աշխատանքի, բարեկամության, հանգստության և այլն։ Այսպիսի մտքով է դրված քարտեզը, ոչ թե խառնեն։ Խառնելը խառնել են արդեն, հիմա ուզում են այնպես անել, որ էլ չխառնվի։ Ինչու՞, որովհետև մերձավոր արևելքի այս վիճակը իսկականից խանգարում է տնտեսական առաջընթացին, աշխատանքին և երկրագնդի ճակատագրին։ Ում ձերքին այդ ճակատագիրը երկրագնդի, մենք գիտենք, դորից նոր թեմա չբացենք, հիմա մեկ էդ երկրագնդի ճակատագիրը տնորինողներին քարկցենք, կռիվանենք, հեղափոխություն սարքենք, թե ենթարկվենք, հարցերից մեկը սա է։ Հիմա նայում ենք, եթե նենց խելոք բաներ են ասում, որ մենք էլ չենք ասում, իսկ մեր ղեկավարությունը այդքան խելոք բաներ չի ասում, բայց սրանց միջից առաջանում է, ուրեմն մտածենք, էլ ինչ է կատարվում, ենթարկվենք, բայց ասենք, թե էսի սենց արեք, ավելի լավ կլինի։ Հիմա հարց առաջան, բա որ չանեն, ինչ անենք, ինչ անենք, եթե չանեն, կռիվանենք, մարդկա կասում, մինչև վերջ, պայքար, պայքար, դրանց դեմ, որոնք մեր իրավունքները չեն բերելու մեր ձեռը տան, ես էլ առաջարկություն է, կռվենք մինչև վերջ, հեն մույսը կասի, թե արա ուր կռվես, արդեն վրետ հարակյատ չկա, վերջացել ես արդեն, հեն մույսն է կասի, ճիշտ ասում, մենք չեք կարա կռվենք, ասենք մի ուժի դեմ, որը դրած այսօր խզարում է ընենց պետությունների, ասես մաշկահան անում, որի դեմ մենք ոչինչ ենք, մեր հարստությունը գիտեք ինչ է, որ այդ ուժը, որը որ կառավարում է երկիրը, նայ մեզ արժեք տալիս է, թե չի տալիս, եթե ասեք չի տալիս արժեք, մենք կորած ենք, հենց տենց, ինչքան ուզում ես գոռած չէ, մեր խնդիրն է, որ մենք այս երկրագնդի վրա արժեք ունենանք, մենք արժեք ունենք, ինչքան էլ մեզ
կողմնակիցները խանգարում են, թե արժեք չունենք, բայց մենք արժեք ունենք։ Լավ գիտեն, մենք ովքեր ենք ազգովի, ինչ արժեք ունենք, ինչ ենք ստեղծում, այսօր ինչ կարանք ստեղծենք, մերձավոր արևելքում ինչ դեր ունենք, եւ այլն, եւ այլն։ Մեր գլխի նկած փորձանքները սա հաշվի առնելով, մենք մեր տեղը ունենք աշխարհի պետությունների շարքում, դրանում չի հարցը։ Հիմա գնում է դեպի բարելավում եւ ինչ կարանք անենք։ Հիմա նույնիսկ մեկը կասի, հենց ես կդնի հարցը կասի, արա ինչ տերիս է պետք է թողերը։ Ավելի լավ է մենք գրավենք, բոլորը ստեղավորենք Միացյալ Նահանգների մի հատ համակարգի մեջ, բանկային համակարգը վերցնենք ձեռքերից։ Ցես մի հատ բանկ ասի։ Սա կմտածենք ասենալ, յուղատնտեսության փո չենք զբաղ։ Չէ, ասում ես, ար հող չեղավ, լեզուն չի զարգանա, այլ մյուսը կասի, մշակույթը կկորի, հողը մեր ցանկացած պետության հիմքն է։ Էն էլ է ճիշտ ասում։ Դե հիմա գնացեք այդ խնդիրը լուծեք։ Չենք կարա։ Դրա համար պետք է գտնել իջոր մի բան, առաջարկություններ կարող եք անել, առաջարկություններ սայթին ծանոթացեք, որը որ ես դրեցի, կարդացեք քարտեզները, նայեք եւ մտեք այնտեղ ձեր, բայց ես ձեզ հուշեցի, արևելքից որտեղ Ադրբեջանն է, լավ կլինի, որ լավ կլինի մտածեք, վերևներում ես ասում, որ Հայաստան-Ադրբեջան սահմանները լինի գետերով պայմանավորված, հարթավայրերով հոսող գետերով, որը կբերի ոչ թե քարտեզի վերա բաժանում, ոնց որ հիմա իրանք արին 100 տարի հետո, այլ հազարավոր տարիներ այդ քարտեզը չի փոխվի։ Այսինքն մենք կվերադառնանք այն վիճակին, երբ որ հարևանների հետ հանգիստ էին այս առումով։ Այսինքն իրենց պետք է հուշի, որ դրանք, որոնք կառավարում են երկիրը, քարտեզներ են գծում, պետություններ են բացում, կռիվներ են անում, նավթ են տանում ես կոմ են կոմ, իրանք խելոք են, բայց մի քիչ ջահել են, բայց ուզում են ինչ-որ մի բան անեն, լավ բան իրանց խելքով, երբեմն վատ է ստացվում, տեսնում ես, ջղայնանում ես, ասում ես, ես ինչ ա կատարում, բայց հետ հետո տենում ես, որ ինչ-որ մի բան էլ իրանց մոտ կառավարելի բաներ են անում, մի ականջով պիտի լսենք, մի ականջով չպիտի լսենք, սենց կեսով նայենք, այս ձևի վիճակ ա մերը, հավատանք թե չհավատանք այս ամենին, պետք կարճ ասած զգոնություն պետք ա ունենանք այս հարցի նկատմամբ, իսկ բաղակ շարունակենք, տեսնում ձեզ։